hemen işbes desnumek. Sarkisi Yev Silvai Noradin Bey Bin Olivyan Իրենք հավատքով բերել են դերոջը արչև հանելու, ըստ Սուրբ Կրկի սովորության։ Ուրեմն, մենք մի փոքրիկ արարողություն պիտի անենք, իսկ եկեղեցին թող իրենց համար աղոտ կանեն։ Փոքրիկի համար էլ, ծնողների համար էլ, որ Աստծո օրհնությունը իրեն հետ լինի։ Մի հատված Սաղմոսից պիտի գարտամ, 139 Սաղմոսն է, որտեղ ասում է, «Ով դեր վասնզի տուն ստեղծեցիր իմ երիգամունքներս, ու իմ մորս որովայնի մեջ տունզի ծածկեցիր, կգոհանամ քեզ մե, որ ահավոր ու զարմանալի գերբով ստեղծվեցա, քու գործերը զարմանալի են, ու իմ անձս աղեկ գիտե, իմ գոյությունս չծածկվեցավ քեզ մե, երբ կաղդուկ տեղը շինվեցա, երգրի խորություններում մեջ ճարդարությամբ կազմվեցա, քո աչքերդ իմ անգադար կազմված կստեսան, ու անդամներուս բոլորը քու գրքիդ մեջ գրված էին, որոնք ժամանակին պիտի կազմվեին, երբ Տեր անոնց մեկը չգար, որչափ պատվական են ինձի քու խորհուրդներդ, ով Աստված, որչափ մեծ է անոնց թիվը, եթե համբրեմ զանոնք ավազեն շատ են, երբ արթնամ, դեր քեզի հետ պիտի ելնամ»։ Ուրեմն այս նվիրումը մենք ըստ Սուրբ Կրկի մկրտությունից առաջ է կատարվում։ Դու ես, որ զիս մորս արգանդեն հանեցիր, դու ես հույսս ծծկեր երեխայություն ես ի վեր, ասում է Օլիվիան Բզդիկ, մորս արգանդեն իսկ քեզի հարեցա, ձնել ես իսկ առաջ դու ես իմ Աստվածս, դու որ Սուրբ Կույսեն մարմնացար, ով նախահավիդյան բան Աստված որդի, դաջար եգար օրենքը ամբողջացնելու, որպեսի հետանոսները փրկես, դու որ անձերագործ աթոռի վրա գնստիս և հրեշտակներեն կբարեբանվիս, Սիմյոնի գրգի մեջ վերցվեցար, որպեսի մեզ քու հավիգենական կյանքիդ ընծայես։ Եկեղեցու ամփոփ հավատամքն է, ինչին ենք հավատում, գահավատանք ամենասուրբ երրորդության հորը որդին և Սուրբ Հոգին, գահավատանք կապրիելի ձեռքով ավետումին Քրիստոսի ծնունդին, մկրտության, չարչարանքներուն, խաչելության, երեքօրյա թաղումին, հարության, աստվածապես համբարնալուն և որ աջ կողմը նստելուն, ու փառավոր երկրորդ գալուստին գնդունինք և գահավատանք։ Մի հատված կարդում ենք տերոջը ընծայումը, դաջար որ եղավ, երբ Մովսեսի հաստատած օրենքի համաձայն անոնց մաքրվելու ժամանակը լրացավ, Հովսեփ ու Մարիամ Երուսաղեմ դարին մանուկը դերոջը ընծայելու համար, որովհետև դերոջը օրենքի մեջ գրված է, ամեն արու զավակ, որ մորը առաջին զավակն է, պետք է դերոջը նվիրվի, ինչպես նաև դերոջ օրենքի համաձայն զոհ մատուցանելու զույգ մտադրակ կամ աղավնի երկու ձագ։ Այդ ժամանակ Երուսաղեմի մեջ Սիմյոն անունով մարդ մգաբրեր։ Սիմոն արդար և աստվածավախ էր և Իսրայելի խոստացված փրկիչին կսպասեր։ Սուրբ Հոգին իրեն հետ էր և վստահեցուցած էր զինքը, որ դերոջը օձյալը չտեսած պիտի չմեռնի։ Արդ Սուրբ Հոգի են առաջնորդված դաջար գնաց, երբ ծնողքը մանուկ Հիսուսը դաջար բերին, կատարելու համար ինչ-որ օրենքը կբահանջեր։ Սիմոն իր գիրգը արավ, ես Սիմոնը չեմ, գիրգը չեմ առնում, իր մաման ավել լավ է բռնել։ Փոքրիկը գոհաբանեց Սիմյոնը, Աստված ասելով, «Այժմ ով դեր համաձայն քու խոստումիդ
ցկեոր զարատ խաղությամբ մեռնի, որովհետև աչքերով ստեսա փրկիչը, որ գրգեցիր բոլոր ժողովուրդներուն, որպես լույս հեթանոսները լուսավորելու և կու ժողովուրդիդ Իսրայելի փառքը ըլլալու։ Ով մեր Տերը Հիսուս Քրիստոս, որ ծնունդդ 40 օրեր ետքը կու մորդ Մարիամի հետ տաճար եկար, Աստծո ընձայվելու մոսեսական օրենքին համաձայն և Սիմոնի գրգին մեջ առնվեցար, գաղաչենք և գխնդրենք քեզ մե, բահբանե նորածին Օլիվիան և շնորհքներովդ մեծուր, կու անդեսանելի զորությամբ զայն արժանի երե, վերստին ծննդյան կյանքին և մարմինի դու արյանդ հաղորդվելով և Աստծո որդեգրության գրավականը Սուրբ Հոգին ստանալով մարմին և անդամ դառնալ Սուրբ Եկեղեցիիդ։ Արժանի երե նաև կու ընդրյալներուդ վերաբախված ժառանգության հասնելու կու Սուրբ աչքիդ Հովանիի բախմանությամբը, որովհետև Հոր և Սուրբ Հոգին քեզ գվայելե փառքը և իշխանությունը և վադիվը ավիյան ամեն։ Ով դեր մեր Աստվածը, որ հիները գնորոքես և կյանք կուդաս մահկանոցում մարդկության, զորացնես քեզի ապավինողները և գոգնես անոնց, տուն, որ ողորմած ես, կու շնորքդ դևականներ է այս մանուկին վրա, որ 40-ը ինչքան է, 40-ից ավելի է, չէ։ Գուքա կու արջևդ երկրպագելու, որպեսի կու աչքիդ ապահպանությամբը զորանա և անվախ լա թշնամին ազդեցությունեն, որովհետև բոլորին մոդն ես տուն և բարի կնես բոլորին։ Բահե այս մանուկը մաքրե զայն կու ճշմարտությամբդ և արժանի երե ընդունվելու կու Սուրբ մարմինիդ և արյունիդ և կու խոստումիդ եղող Սուրբ Հոգին։ Գաղաչենք քեզի դեր սրբության, հեզության, ճշմարտության և որդեգրության Հոգի մդուր իրեն, որպեսի անբից և անարադ ըլլա, և երկինքի արքայությանդ մեջ աչագողմետ կանգնած, կու խաչովդ պսակվի, Հոր և Սուրբ Հոգին հետ քեզ գվայելե փառքը և վադիվը ավիյանս ամեն։ Մի հատված Սուրբ Գրքից, և մանր դղակ մը բերին իրեն, որպեսի անոնց դեպչի, բայց աշակերտները գանդիմանեին բերողները։ Հիսուս երբ տեսավ, սրդողելով անոնց ասավ, թող դվեք այդ մանր դղակը, որ ինձի գան, և մի արգիլեք զանոնք։ Վասնզի Աստծո թագավորությունը այդպիսի ներունն է։ Ճշմարիտ կսեմ ձեզի, ով որ Աստծո թագավորությունը բզդիկ տղումը բես չընդունիր, բնավ պիտի չմտնի անոր մեջ։ Եվ զանոնք գիրգը արավ, անոնց վրա ձեռք դրավ ու օրհնեց զանոնք, և Հիսուս ասավ. Զգուշ կեցեք, որ չանարգեք այս բզդիկներեն մեկը, քանզի գսեմ ձեզի, որ երկինքի մեջ անոնց հրեշտակները միշտ կտեսնեն իմ հորս երեսը, որ երկինքն է։ Վասնզի որդի մարդո եկավ գործվածը փրկելու։ Եվ դուք հայրեր, ձեր որդիները մի բարգացնեք, հաբազանոնք մեծուցեք տերոջը վարժությունովը ու խրադովը։ Խաղաղություն լինի բոլորիս հետ, ով դեր ամենագալ Աստված, մեր տերոջ Հիսուս Քրիստոսի Հայրը, այստեղ ներկա հավատացյալները, քեզի գխոնարեցնեն իրենց գլուխները, աներևույթ աչքդ երկարե և օրհնե զանոնք բոլորին, ու իրենց հոգևոր կյանքը հաջողե։ Իսկ անոնք, որ ոնկուսական կյանքի մեջ են, ամրամնդե իրենց ընթացքի մեջ ժուժգալության և գադարյալ Աստված պաշտության դալով և խաղաղության մեջ պահե զիրենք։ Այս մանուկը սնուց է և հաստուն դարիքի հաստուր, իսկ միս բոլոր հավատացյալներուդ դուն ինքդ պարիս եղիր ու պաշտպանես զիրենք իրենց տուներում մեջ։ Մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի մնացած միացած ըլլալուն ուրախությունով ու ծնձությունը դալով նրանց, և Քրիստոսի հետ քեզի հորդ և Սուրբ Հոգին գվայելե փառքը և իշխանությունը։ Քրիստոս մեր Աստվածը, որ քեզի հավատացողներուն բահաբան ես, և հույս Սուրբ և պատվական խաչիդ Հովանիի դակ խաղաղության մեջ պահե ու բահբան է
Երորդն է երկրպագության եկած փոքրիկ Օլիվիան, եւ անոր ծնեռներն ու բարագաները։ Փրկե երևելի եւ աներևույթ թշնամիներեն, եւ արժանի իր գողության փառավորելու քեզ, հորը եւ սուրբ Օքին, հետ միասին աժմ եւ միշտ եւ ավիյանս հավիդենից ամեն։ Աղոթենք իրեն համար, երկնավոր հայր, մասնավոր այսօր ուրախալի օր է մեզ համար, որտեւ եկեղեցիի մեջ մի անդամ էլ ծնունդ արավ, որին դու պատկերովդ ստեղծեցիր։ Խնդրում ենք, որ քո հայրական օրհնությունդ, քո աչդ հովանի լինի իր վրա, բայց նրան չարից ամեն տեսակ փորձանքից, եւ քո անունովդ մեծ ծնես նրան, որպեսզի դառնա քեզ փառավորող մի որդի։ Տերունական ընթրիկը ասենք, հայր մեր, որ երկինքն ես, Սուրբ Եղիցի անուն քո, Եղեցի արքայություն քո, Եղիցի գամքը քո, որպես երկինս եւ երկրի։ Սած մեր հանապազոր դուր մեզ այսօր եւ թող մեզ բարդիս մեր, որպես եւ մենք թողունք մեր բարդաբանած եւ մի դանդիր մեզ փորձության, ապա չարեմ մեզ ազատե, որտեւ քոնն է արքայությունը եւ զորությունը եւ փառքը հավիդյանս հավիդենից։ Դերը օրդնե քեզի եւ բահե փոքրիկ Օլիվիա, դերը բայձրացնե իր երեսը քո վրա ու որմի քեզի, դերը իր երեսը քո վրա վերցնի խաղաղություն դա նորածին Օլիվիային եւ իր ծնողներուն եւ իր բարականներուն, ամեն։ Այսքանը, նաեւ մենք ունենք ուրեմն եկեղեցին սերտիֆիկետ է տալիս բոլոր տերոջ ընձայված երեխաներին, այս էլ Օլիվիայի համար։ Փառք Աստծո, եկեղեցիի մեջ մի հոգի էլ ավելացավ, թող Աստծո օրհնությունը իրենց հետ լինի մինչև վերջ։ Մենք համարոտ ձևով այսօր որքան հնարավոր է դեզի ավելի ժամանակ տալ, գներեք, որ եկեղեցին մի քիչ մութ է, լույսեր են գարել դնելու, բայց դեռ արի չի եղել դնենք։ Ուրեմն ես առանից առաջ եկեղեցիի մասին էի խոսել, եթե հիշում ենք, եկեղեցիի մասին, բիրի շարունակեմ, բայց եկեղեցիից նյութը խոսելուց առաջ ես ձեզի ուրիշ մի բան էլ պիտի ասեմ, եղյան և Մովսես եկան լերան վրա եւ Հիսուսի հետ խոսում էին, չէ՞։ Ինչ էին խոսում։ Տնային աշխատանք ձեզի։ Մովսեսը եւ Եղիան խոսում էին Հիսուսի հետ։ Ինչ էին խոսում։ Տնային աշխատանք։ Հաջորդ առիթով միտի հարցնեմ ձեզի։ Եղավ։ Ուրեմն ես սրանից առաջ եկեղեցիի մասին էի խոսել, եվ այստեղ մի պատկերով էլ ցույց տվի ձեզի, մարդու երեք մնության պատկերով խոսեցի ձեզի, եթե հիշում եք, եւ ինչի համար պատկերով ցույց տվի, որովհետեւ ասացինք, որ մարմինը ինչի համար է, անձի իհայտ գալու համար։ Մի մարդ կարող է մեռնի, մարմինը գերեզման մնա, բայց անձը դեռ կենթանի է, իր բոլոր զգացումներով, բայց մարմին չունի, որպեսզի կարողանա ինքը արդակին աշխարհի հետ կապի մեջ մտնել։ Ուրեմն մարմինը անձի իհայտ գալու համար է, եւ հավիտենական կյանքը, հոգեղեն աշխարհը առանց մարմինի պիտի չլինենք մենք, ապա հոգեղեն մարմին պիտի ունենանք։
Շնչավոր մարմին գա, հոգեղեն մարմին էլ գա։ Եվ Քրիստոս հոգեղեն մարմնով երկինք կնած եւ 2000 տարի երկնքում է եւ նույն մարմնով էլ պիտի գա եւ մենք նույն մարմնով պիտի մնանք հավիտյան, եթե ավադանք Հիսուս Քրիստոսին։ Ուրեմն քանի որ Հիսուս հիմա երկինքի մեջ է, բայց եկեղեցին նրա մարմինն է, ասացին, չէ՞։ Եկեղեցին Հիսուսի մարմինն է։ Ուրեմն Քրիստոսի աշխարհ ի հայտ գալու միակ միջոցը իր մարմինը եղող եկեղեցին կամ իր մարմինը եղող հավատացյալներն են։ Դրա համար Բողոս Արաքյալ ասում է. Ես որ իմ մարմնովս ապրում եմ, Աստծո որդուին հավատքովում եմ ապրում։ Ուրեմն Քրիստոսի աշխարհ հայտնվելու միակ ձևը Բողոսը իր մարմնի մեջ է արտահայտում։ Եվ մեզ համար գրված է, որ դու Քրիստոսի թուղթն եք, չէ՞, նամակը։ Մենք Քրիստոսի նամակն ենք, թուղթն ենք, ամեն մարդոց մեջ գարտացված, ջանցված, թե դուք Քրիստոսի թուղթն եք։ Հավատացյալը Քրիստոսի թուղթն է։ Հավատացյալը ոչ թե մելանով սրտի վրա գրված է, ինքը պիտի արդայդի Հիսուսի կյանքը։ Դա որքան պատասխանատվություն ունենք մենք մեր վրա։ Հավատացյալը պիտի ներգայացնի Քրիստոսը աշխարհի մեջ։ Ցավոք շրդի շատ հավատացյալներ նույնիսկ ոչ թե արդայդվեն, գայթակղության պատճառ են դառնում։ Նաև գրված է, որ դուք Քրիստոսի անուշ հոդն եք։ Հավատացյալը Քրիստոսի անուշ բուրմունքն է, բուրմունքը։ Ոմանց մահվան հոդ դեպի մահ, ոմանց էլ կյանքի հոդ դեպի կյանք։ Հավատացյալը Քրիստոսի անուշ բուրմունքն է, բայց ոմանց համար մահվան հոդ է, նրանք, որ չհավատալով գայթակղվում են, գործանվում են նրանք։ Ոմանց համար էլ հավատացյալը առիթ է դառնում, որ այդ մարդը ճշմարտությունը լսի, իմանա և փրկվի Քրիստոսով։ Այդ բաների մասին էի խոսել, նաև խոսել էի, որ գադարյալ մարդը, մեր գադարյալ գլուխը գադարյալ մարմին է ուզում, չէ՞, այդպես չի։ Չի կարող բադայի, որ գադարյալ մի գլուխ, ինչպես Քրիստոս է, ինքը միացած լինի մի անգադար մարմինի, եկեղեցի կամ հավատացյալի։ Եկեղեցին ամբողջությամբ Քրիստոսը որպես գլուխը գադարյալ մեկ մարդ է ներկայացնում, մեկ մարդ։ Եվ Աստու արջև երկու մարդ պետքը չի, մեկ մարդ, Քրիստոս և եկեղեցին, որ է իր մարմինը։ Դրա համար էլ եկեղեցիի մեջ, ասում է Արաքյալը, դրվեցավ, միշտ դրվեցավ, մարգարեներ, արաքյալներ, ավետարանիշներ, քարոզիչներ, հովիվներ, պաշտոնի գործի համար, Քրիստոսի մարմինի շինության համար, որպեսզի ամենս էլ հասնենք հավատքի և Քրիստոսը ճանաչելու մեկությանը։ Ուրեմն եկեղեցին մասնավոր հովիվներ կա, քարոզիչներ կան և այլն, նպատակը այն է, որ հավատացյալները հոգևորապես զարգանան և հոգեղեն աշխարհի որպես քաղաքացիներ այդ գիտակցությանը հասնեն իրենք և իրենք ներկայացնեն Քրիստոսը որպես մեկ մարմին։ Բայց այսօր Լավոդիկեայի շրջան է և եկեղեցին գաղջ է եկեղեցին, բայց Աստծո հիմա հաստատուն է, ինչպես ասացինք,
Եվ դերը գճաշնա անոնք, որ իրն են։ Եվ Հիսուս ասավ, ով որ իմ ձայնս լսե, դուրը բանա, անորքով բիդի մտնամ։ Այսօր եգեղեցների մեջ խուր մեր ամբ երում է, հազարավոր մարդիկ եգեղեցիներ գան, հազարավոր հավատացյալներ են գնում, բայց դե որքանով նրանք ճշմարիտ հավատացյալ են, Աստված գիտի միայն։ Մենք այստեղ փոքր հոդ ենք կազմում, շատ լավ է, ուրախ եք չէ, ուրախ չեք, մենք փոքր հոդ ենք այստեղ, մի համայնք ենք մենք այստեղ, մի ընտանիք ենք դարձել, քույր եղբայրներ ենք, իրարու լավ ենք ճանաչում, չենք ասում, որ ես կողքից նստածով է, չգիտեմ, բոլորս իրար լավ ճանաչում ենք, իրար համար հոգ ենք տանում, աղոթք ենք անում, իրար մոտ ուրախ ենք, մեկը հիվանդ է, հետաքրքրվում ենք, փոքր համայնք, փոքր համայնք, փոքր ընտանիք, եւ Քրիստոս այնտեղ է, Քրիստոս այստեղ է, ձեր մեջ է։ Եվ եկեղեցիի մասին ենք խոսում, նաև եկեղեցին գարույց է, գարույց, բիլդինգ։ Այսպես է գրված, Կորինթացից 3-րդ գլուխ 9-րդ համարի մեջ, ասում է, եկեղեցին որպես գարույց։ Նաև 3-րդ գլուխի 16-րդ համարի մեջ էլ, դարձյալ ասում է, որ որպես տաճար։ Հավատացյալները թե գարույց են եւ թե դաջար են միևնույն ժամանակ։ Եփեսացից 2-րդ գլուխ 20-22 համարների մեջ գրված է. Ալասկե եթե դուք օդար ու բանդուղ չեք, հավա սուրբերուն քաղաքացիները, քաղաքագիցները եւ աստծո ընտանիքը, արաքյալներուն եւ մարգարեներուն հիման վրա շինված, որի անգյունի գլուխը Քրիստոս է, որով բոլոր շենքը մեկտեղ հարմարությամբ կազմված գաջի սուրբ տաճար կլինի, դերոշմով, որով դուք ալ մեկտեղ գշինվիք Աստծո բնակարան լալու հոգով սրպով։ Հիմա եկեղեցին, որպես շենք է, որպես տաճար է, գառուցվում է, գառուցվում է ինքը։ Դեր չի ավարտվել։ Եվ արաքյալ ասում է, «Վասնզի մենք Աստծո գործագից ենք, դուք Աստծո շինությունն եք, Աստծո շինությունն եք, մշակությունն եք, մենք Աստծո շինությունն ենք, տաճար ենք Աստծո, և գառուցվում ենք»։ Մա ոմանք, չեմ ասում անհավատները, բայց հավատացյալներ կան, որոնք հոգևորապես տգետ են։ Եվ չգիտեն, թե եկեղեցին ինչ է։ Գարձելով, որ եկեղեցին քարի շինված մի կառուցվածք է, որը հատուկ ձև ու գերբարանք ունի, որպես շինություն, և մարդիկ առանց հասկանալու գնում են բադերն են համբիրում։ Եվ մեղքը իրենցը չի, որտև սովորացնող չկա իրենց։ Միշտ մենք տեսանք եկեղեցին դուրս կանցված ժողովուրդ է, եկեղեցին մարդիկ են, նրանք, որ դուրս են կանչված, հավաքված են, որպեսի Աստված պաշտեն, դա է եկեղեցին։ Հիմա Հայաստանում դասնյակ քանդված մադուրներ ու եկեղեցիներ կան, դա եկեղեցի է, եկեղեցի ասենք դրան։ Եվ իրանց շրջակայքում ոչ գյուղ կա, ոչ էլ քաղաք կա։ Եվ ոչ էլ մարդիկ են հավաքվում այնտեղ պաշտամունքի համար, դա եկեղեցի չի կարող լինել։ Այս շինությունը, թեև հայաստանյան ոչ եկեղեցիների գերբարանքը չունի, բայց սա եկեղեցի է, որտեղ դուք եք եկեղեցին։ Եկել եք պաշտամունքի այստեղ, եթե մենք գնանք այստեղից, այստեղ մարդ չլինի, սա եկեղեցի չի լինի արդեն, որտև եկեղեցի չկա այնտեղ, որ դուք եք։ Եվ ցավում ենք, որ մենք
մեր ազգը ամբողջությամբ քրիստոնյա է եւ ինքը չգիտի որ ինքը եկեղեցի է։ Մեր ձերքով շինված քարաշեն շինություններին որպես եկեղեցի է մոդենում, բադերնի համբերում, չգիտես ինչեր է անում։ Բայց մենք պետք է որ իմանանք այս բոլորը։ Հովանու երկրորդ գլխի մեջ մենք այսպիսի մի բան ենք հանդիպում։ Այնադեն եկան հրյաները Հիսուսին ասեցին, որ ինչ նշան մեզ ցույց կտաս, որ դու այդ բաները անում ես։ Որտև Հիսուս մդրակ շինեց եւ տաճարի մեջից արուձախ անողներին դուրս անեց։ Եվ Հիսուս պատասխան տալով ասավ անոնց. Քանդեք այս տաճարը, երեք օրվա մեջ զանիգա պիտի գանկնեմ։ Եվ հրյաները ասեցին. 46 տարվա մեջ շինվեցավ այս տաճարը, ու դու 3 օրվա մեջ պիտի գանկնես սանիգա։ Որտեղ չէին իմանում իրենք։ Չէին իմանում։ Բայց ինքը իր մարմինի տաճարի համար գսեր։ Ուստի երբ ինքը մերելներին հարություն արավ, իր աշակերտները միտքերին բերին, թե այս բանը հրաձեր, ասաձեր, ու հավատացին գիրքին և Հիսուսի ասած խոսքին։ Քանդեք այս տաճարը, երեք օրում պիտի գանկնեմ, ասեց Հիսուս, իր մարմնի տաճարի համար ասեց, որ նրանք պիտի խաչեին, պիտի սպանեին, բայց երրորդ օրը Հիսուս փառքով հարություն պիտի առներ, ու իրենք չգիտեին։ Եվ հրյաները չգիտեին, որ մարդկային մարմինը, Հիսուսի մարմինը տաճար էր Աստծո, և Աստվածության բոլոր լեցունությունը մարմնապես Քրիստոսի մեջ էր։ Եվ Փիլիպոսը ասավ, դեր հայրը մեզ ցուցուր հերիք է։ Ասավ Փիլիպոս, այսքան ժամանակ է, ինձի հետ ես, չջանցար հայրը իմ մեջս է, ես հորը մեջ։ Հիսուս ներկայացնում էր հայրը, իր մեջ հայրն էր, խոսում էր, գործում էր։ Հիսուսի մարմինը դաջար էր Աստծո։ Եվ հրյաները շատ մեծ բան ունեին, համարում ունեին ձերքով շինված տաճարների վրա, ինչպես մեր հայ քրիստոնյաները։ Եվ Աստված էլ ասեց Երեմիայի մեջ, Երեմիա 7-րդ գլուխ 9-16 համարների մեջը. Դուք ասեց, գողություն, շնություն, սպանություն, այդպես բաներ անելով կարող եք գալ իմ այս տանը մեջ իմ առջևս կանգնել, որի վրա իմ անունս կոչված է։ Այսինքն այդ բոլոր բաները անում, գալիս էին տաճարի մեջ, սուրբի ես Աստծո առջև էին գայնում, Աստված էլ ասեց, որ ես էլ այս տաճարը պիտի քանդեմ։ Եվ քանդեց Աստված։ Օդար իշխանությունները եկան, զորքերը եկան, և տաճարը քանդեցին, որպեսզի իրենց հույսը նրանց վրա չդնեն, այդ տաճարի վրա չդնեն։ Ուրեմն Քրիստոսի մարմինը Աստծո դաջար էր։ Երբ Սուրբ Հոգին եկավ Պենտեկոստեի օրը, միաբանված նստած էին աշակերտները, 120 հոգի իջավ։ Եվ բոլորը հոգիով լեցվեցին, զորությամբ լեցվեցին Սուրբ Հոգիով։ Այդ օրվանից եկեղեցին հավատացյալները դարձան Աստծո դաջար։ Ուրեմն Քրիստոսի հոգին եկավ և բոլորը Սուրբ Հոգիով լեցվեցին, մեգրդվեցին Սուրբ Հոգիով, այդ օրվանից հավատացյալները եկեղեցին եղավ Աստծո դաջար։ Չեք գիտեր, որ ձեր մարմինները դաջար են, Սուրբ Հոգին, որ ձեր մեջ է, զոր Աստուծո մեջ ունիք, ու դուք ձեր անձերուն դերը չեք, քանզի գնով ձախու առնվեցաք, ուստի փառավորեցեք Աստված ձեր մարմիններուն ու հոգիներուն մեջ, որոնք Աստծո են։ Կորինթոսի հավատացյալները չգիտեին այդ բանը, չեք գիտեր, ուզում է ասի առակյալի, իմացեք,
որ չգիտեք, իմացեք, ձեր մարմինները դաժար են Աստծո, Սուրբ Հոգին, որ ձեր մեջն է, Սուրբ Հոգին Աստվածության երրորդ անձնավորությունն է և ներգայացնում է ինքը թե որդին և թե հայրը, որտև նրանք անբաժանելի են։ Այն օրվանից յուրաքանչյուր հավատացյալի մարմինը դարձավ Աստծո դաջար, դուք Աստծո դաջար եք։ Եվ գնով ձախու առնվեցակ, Հիսուս գինը վճարեց իր արյամ, ձախու առավ մեզի, ուրեմ մենք մեր անձերի դերը չենք։ Ուստի փառավորեցեք ձեր մարմիններուն և հոգիներուն մեջ, որոնք Աստուծուն են։ Մենք պատկանում ենք Քրիստոսին։ 16 համարի մեջ դարձյալ գրգնվում է. Չեք գիտեք, որ Աստծո դաջար եք դուք, և Աստծո Հոգին ձեր մեջ բնակած է։ Եթե մեկը Աստծո դաջարը աբագան է, Աստվածը զանիգա պիտի աբագան է, վասնզի Աստծո դաջարը սուրբ է, որ դուք եք։ Բոլոր մարդկանց մարմինները դաջար են Աստծո, բացառությամբ։ Նրանք, որ ուզում են Աստծո դաջար դառնալ, պետք է, որ Քրիստոսը ընդունեն։ Նրանք ճիշտ է, Աստծո բատկերով են ստեղծված, Աստծո դաջար են, բայց եթե Քրիստոսը մենք չընդունենք և Սուրբ Հոգին չունենանք մենք, մենք Աստծո դաջար չենք կարող լինել, ճիշտ Հայաստանի քանդված եկեղեցիների նման։ Բայց եթե մենք Հիսուսին ավադանք և Սուրբ Հոգին ընդունենք, մենք Աստծո դաջար կլինենք, մենք կփոխվենք։ Երբ հավատացիք ձեր փրկության ավետարանին, մենք մեր փրկության ավետարանին հավատալով Սուրբ Հոգիի շնորհքովը գնկվեցանք, որ մեր ժառանգ լինելու գրավն է, մինչև ստացվածքի փրկությունը։ Ուրեմն մեկը, եթե լսի փրկության ավետարանը և ընդունի Հիսուս Քրիստոսը, ինքը կվերածվի Աստծո դաջարի, Աստծո Հոգին իր մեջ կգա, նրա կյանքը կփոխվի, նա գալնի երկնքի քաղաքացի։ Կորինթացի 6-րդ գլխի 16 համարն է, և ինչ հարմարություն ունի Աստծո դաջարը գուրքերի հետ։ Վասնզի դուք կենդանի Աստծո դաջար եք, ինչպես Աստված ասավ, թե անոնց մեջ պիտի բնակիմ, ու անոնց մեջ պիտի քալեմ, ու անոնց Աստված պիտի ելնամ, ու անոնք ինձի ժողովուրդ պիտի ելնան։ Այսօր համար ելեք անոնց մեջ են։ Եկեղեցին ինչ էր? Զատված ժողովուրդ։ Ելեք անոնց մեջ են, զատվեցեք, գսե դերը, և բիրց բանի մի դպչիք, ու ես ձեզ բիդի ընդունիմ, և ես ձեզի հայր բիդի ելլամ, և դուք ինձի դղակներ ու աղջիքներ բիդի ելլակ, գսե ամենակալ դերը։ Ուստի սիրելներ, քանի որ մենք այսպիսի խոստումներ ունենք մեր մարմինի և հոգիի ամենգերբ սխալ բաներից ազատենք, ազատվենք, և սրբությունը գադարելագործենք Աստծո վախովը։ Շատ հետաքրքիր մի համար ունի, մի քանի համարներ, Պետրոս Սարաքյալը, արժի, որ դրան գարտալ։ Եկ առաջին Պետրոսի թուղթն է, նամակը, երկրորդ գլխի 5-ից մինչև 9 համարները։ Եթե դերոջը քաղցր լինելու համար արիք, որու մոդենալով այն գենթանի վեմին, որտեպ էդ մարդոց մե անարգված է, բայց Աստուծո մե ընդրված ու բատվական է, դուք ալ գենթանի քարերու մեջ շինվիք հոգևոր դաջարմը, Սուրբ քահանայությունը, Հիսուս Քրիստոսի ձեռքով Աստծո հաջելի հոգևոր բադարակներ մատուցանելու։
Որովհետև գրքի մեջ էլ գա, թե Ահասիոնի մեջ ընդիր բացական անգյունի վեմը գտնեմ, և ով որ անոր հավատա, բնավ պիտի չամնչնա։ Ուստի ձեզի հավատացյալներուդ բացական է ան, բայց անավատներուն այն քարը զող շինողները անարգեցին, անիկա անգյունի գլուխ եղավ։ Եվ գլորման վեմ ու գայթագղության քար, անոնց որ չհավատալով խոսքեն գայթագղին, որու սահմանված ալեին։ Ներողություն։ Բայց դուք ընդիր ցեղմն եք, թագավորական քահանայություն, Սուրբ ազգ, սեպական ժողովուրդը, որպեսի քարոզեք անոր առաքինությունները, որ ձեզ խավարեն իր սկանչելի լույսին կանչեց։ Պետրոս առաքյալն է, այս ձեղնորս մարդը, Աստծո իմաստուն եղավ, և հոգիս ներշնչված այս խոսքերը մեզի գրեց։ Այնտեղ հետեյալ բաները գան։ Կենդանի վեմը, կենդանի քարեր, Աստծո դաջարը, թագավորական քահանայություն, հոգևոր բադարակներ, որքան լեցուն այս մի քանի համարների մեջը, որքան լիքը բաներ ենք տեսնում մենք։ Եթե դերոջը քաղցր ըլլալու համը արիք, որու մոդենալով այն գենտանի վեմին, Քրիստոս գենտանի վեմն է։ Հին ուղթի դաջարը, որը գարուցվեց Երուսաղեմում, ուրեմն թաղված գետնի դագը, բայց հադուկ մուտք ունի, եթե մտնես այնտեղից, հսկա մեծ քարեր կան, տաշված, այդ տաշված քարերի վրա է գարուցված, վեմը, դա դաջարի վեմն է։ Հին ուղթի դաջարը, ինչպես Աստծո ներկայությունը հայտնվում էր հին ուղթի դաջարի մեջ իր փառքով։ Դաջարը ինչի համար էր, Աստծո փառքի հայտնվելու համար էր, չէ՞, Աստված իր փառքով, Շեքինայի փառքով հայտնվում էր այնտեղ։ Ուրեմն, մարդկանց հետ ժամադրավայրն էր այդտեղ դաջարը, որտեղ որ հավաքվում էին Բաշտամունքի ամենագարող երկինքն ու երկիրը ստեղծող Աստվածը, և ինքը վարակույրի երևում էր հայտնվում միշտ, Սրբություն Սրբոցը։ Այս շնորհած շրջանի ժամանակ, եկեղեցիի ժամանակ, երբ Իսրայել ազգովին զրկված է Աստծո ընկերակցությունից և Երուսաղեմում չկա դաջար, դաջարը կործանվեց, չկա, այնտեղ Բաշտամունք չկա, օղտիդաբանակը չկա, քահանայություն չկա, ոչ մեկ բան չկա, ինչպես Օսիա Մարգարեն գրեց, որ իմ ժողովուրդս երկար դարիներ առանց քահանայի, առանց սոյի, առանց տաջարի պիտի նստի, բայց վերջին օրերը պիտի ելնի, և դերոջը բարությանը պիտի ապաստանի, դա էլ պիտի ելնի, և որ Քրիստոս եկեղեցի հետ փառքով հայտնվի երկրի վրա, վերջին մի հնարավորություն պիտի դրվի հրեա ժողովրդին, որպես իրենց Տեր Աստվածը գտնեն և ճանաչեն։ Հիմա դաջար չկա, հիմա զրկված են նրանք, եկեղեցին հանդիսանում է Աստծո հաջությունը երկրի վրա, որտեղ նա հայտնում է ինքը իրեն երրորդության երրորդ անձի Սուրբ Հոգի միջոցով։ Աստված եկեղեցիի մեջ է հայտնվում, Սուրբ Հոգի միջոցով։ Աստծո հաջության վայրը եկեղեցին է։ Տեսնում եք, սա մեծ առանձնահատկություն է մեր մեզի դրված Աստծո կողմից։ Ուրեմն Աստուակի մեր մեջ է,
Չեք գիտեն, որ Քրիստոսը ձեր մեջ է բնակվում։ Քրիստոս մեր մեջ է։ Սուրբ Օգին մեր մեջ է բնակվում։ Հիսուս ասեց, «Այն որ իմ խոսքերս մտիկ կնե, ես ու Հայրը պիտի գանք եւ անոր կով օտեւան պիտի ենենք»։ Ուրեմն երրորդությունը մեր մեջ է։ Երբ Սուրբ Օգին մեր մեջ է, անձնապես Հայրը որդին երկին կնեն, բայց քանի որ երրորդությունը անբաժան է, Սուրբ Օգին մեջ թե Հայրը գա, թե Սուրբ Օգին գա։ Բայց մեկը պիտի ասի, որ ես չեմ զգում, որ Սուրբ Օգին իմ մեջս է։ Դու չես զգա, մենք պիտի չզգանք, զգալով չի դա, հավատալով է, հավատալով է։ Երբ որ մենք հավատանք և մենք խորանանք հոգևոր կյանքի մեջ, մենք շատ առիթներ կունենանք իրոք զգալու, որ դա Սուրբ Օգին ներգործությունն էր, որ այդ բանը եղավ, թե մեր աղոթների մեջ, թե դեպքերի մեջ, ինքը ասում է, որ ես այստեղ եմ։ Մենք մեր զգացումներին մի չնայենք, մենք հավատքով ենք քայլում և ոչ թե երևույթով, այդպես չի։ Հիսուս ասեց, երկու կամ երեք հոգի որտեղ հավաքվեն, ես ներկա եմ նրանց մեջը։ Հիմա որքան մարդ կա այստեղ գոնե։ Քանի հազար չկա, բայց գոնե երկու երեքից ավելի են, ավելի է։ Եվ Քրիստոս ներկա է։ Չենք հավատում, եթե չենք հավատում, մենք ասո խոսքը սուդի ենք անում։ Հիսուսի խոսքը սուդի ենք անում, սդախոս ենք անում իրեն։ Ինքը որ ասեց, ուրեմն ներկա է ինքը, դերը ներկա է, դերը դեսնում է, դերը լսում է, դերը մեր խորհուրդները գիտի, մեր նստած ձևը գիտի, մենք ինչ ենք մտածում, գիտի, ամեն բան գիտի ինքը։ Քրիստոս համբարձվելուց առաջ եկեղեցին Ձիթենյաս լերը ելավ, Ձիթենյաս լերը, Օլիվիա լերը ելավ, Ձիթենուի, 500 հոգի ներգային այնտեղ աշակերտներից, 500 հոգի, և նրանց աչքերի առջև համբարձավ։ Մինչ այդ բոլորին օրհնեց և ասավ, երկինքի և երկրի բոլոր իշխանությունը ինձի դրվեցավ իմ հոր մեզ։ Գնացեք բոլոր աշխարհ, քարոզեք, աշակերտեցեք, Աստծոներս թող բայեն, և ես ահա ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Հավատում ենք։ Ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Եվ Հիսուս աղոթեց և ասավ, «Ով Հայր, ոչ թե աղոթում եմ միայն նրանց համար, ապա նրանց խոսքովը բոլոր ինձ հավատացողների համար էլ»։ Ավելի հաստատուն արեց Հիսուս. Այսօր առաքյալները չգան, նախկին հավատացյալները չգան, հոգևոր հայրերը չգան, այսօր ապրողները մենք ենք, Քրիստոսի հավատացողները։ Մինչև աշխարհի վերջը ձեզի հետ եմ, ինքը մեզի հետ է։ Մենք պետք է որ հավատանք, մեր հավատքը զարգացնենք։ Քրիստոս ասեց, ուրեմն ինքը մեզի հետ է։ Եկեղեցին, որպես Աստծո դաջարը, Աստծո հաճույքյան վայրն է։ Հաջորդը Պետրոս Առաքյալը ասում է, որ դուքալ գենթանի քարերում ես շինվիկ, դու գենթանի քարերում ես, հիմա եկեղեցիի հիմը եղավ, վեմը եղավ, Քրիստոսը, և Առաքյալը ասում է, այդ ժայրը, որ գնում էր Իսրայելի անապատի մեջը, որից խմում էին, և այդ ժայրը Քրիստոս էր, ու երբ որ Պետրոս Առաքյալը ասեց, դու ես Քրիստոսը Աստծո որդի, և Հիսուս ասավ, երանիք է Սիմոն Հովնանի որդի, այդ բանը մարմինը և արյունը չհայտնեց քեզի, հավա իմ Հայրս, և ես ասում եմ, որ իմ եկեղեցիս
այդ հիման վրա, այդ ժայրի վրա, որ Քրիստոս է, այդ ժայրի վրա պիտի սարքեմ, և դժողքի դռները պիտի չկարողանան հաղթել։ Բարք տեր Հիսուսին։ Դժողքի դռները, դժողքի զորությունները պիտի չկարողանան եկեղեցին հաղթել։ Ոմանք հիմենոս Պիլատոսի պես պիտի ելեն և ասեն, որ մերելների հարությունը եղել է, և մարդկանց հավատքը պիտի գործանեն։ Պիտի կարողանան, բայց ասեց Հիսուս Առաքյալը, Աստծո հիմը հաստատուն է, և գճաշնա անոնք, որ իրն են, իրական եկեղեցին, ժայրը, պիտի չկարողանա դժողքի դռները հաղթահարել։ Մենքի վերջո հաղթանակից հաղթանակ պիտի գնանք։ Ուրեմն վեմը Քրիստոս ինքն է։ Հավատացյալները գենթանի քարերում ես, պիտի շինվեն։ Մենք տեսանք Պենտեկոստից հետո ինչ եղավ, երբ Սուրբ Հոգիով լեցվեցին, եկեղեցին որպես հոգևոր դաջար պիտի չգանգնվեր, մինչև Քրիստոսը դառնար ինքը ժայրը։ Եվ Քրիստոսը ժայրն էր, հիմն էր եկեղեցի։ Եվ հիշում եք Հիսուս ինչ ասեց, այն որ իմ խոսքերս կլսե ու կգադարե, ձեզ պիտի նմանացնեմ այն մարդուն, որը իր դուրնը սարկեց վեմի վրա, ժայրի վրա։ Եվ հովերը փչեցին, հեղեղները եկան, անձրևները իջավ, և այլն փոթորի եղավ, և չկարողացավ շարժել այդ տունը քանդել, որտեղ վեմի վրա, ժայրի վրա է սարկված։ Սա դրան պիտի չկարողանա հաղթահարել եկեղեցին, որտեղ Հիսուս ժայրի վրա է սարկված։ Հետո Քրիստոս ժայրի վրա հիմնվեց նոր գդագարանի առաքյալները, մարգարեները, հետո առաջին շարքը դրվեց այդ վեմի վրա, 3000 հոգիներ։ Որպես հոգևոր գենթանի քարեր դրվեցին իրար վրա Պենտեկոստեի օրը, մի քանի օրեր հետո մի ուրիշ շարք էլ դրվեց, 5000 հոգի, գործարակելով 4-ի 4-ը։ Եվ այսպես դարեր շարունակ, 2000 դարի, հաջորդաբար մինչև այսօր եկեղեցին աճում է և Սուրբ դաջար է լինում, որտեղ Աստված է հայտնվում։ 2000 դարի է շինվում է այդ հիման վրա, առաքյալների, մարգարեների հիման վրա, օրեոր աճում է, և դեր պիտի աճի, մինչև որ եկեղեցին ամբողջանա։ Երբ ամբողջանա, Սուրբ Հոգին վեր պիտի հանի։ Ուրեմն հավատացյալները գենթանի քարեր են, դուք գենթանի քարեր եք։ Ինչու է հիշում գենթանի քարեր, որտեղ պետք է հասկացվի, որ այդ հավատացյալները իրենք քարերի պես են, բայց անգենթան չեն, գենթանի քարեր են, ինչպես որ մեր հիմքը գենթանի է, աբրող է, աբրող, ժայր չէ, հին գդագարանի դաջարի նման, որ հիմնը հադագարին։ Այս եկեղեցին, այս դաջարը հոգևոր, հիմը գենթանի է, նրա վրա դրվող քարերը գենթանի են, դուք գենթանի քարեր եք, մոտ-մոտի իրարու դրված, որպեսի գազմվի ընդանուր մեկ դաջար Աստծո։